Ինչքան իրենք են խոսում, այդքան էլ մենք պիտի խոսենք, ինչքան իրենք կեղծում են, այդքան մենք պիտի ներկայացնենք ճշմարտությունը, այո, կրկնելով նախկինում ասածները, բայց իմ կարծիքով սա շատ կարևոր է։ Ազգային ժողովում 3 իշխող խմբակցության падգամավորները դուրս էին եկել, ներկայացնում էին բանակցային գործընթացից որոշակի ֆրագմենտներ։ Ինչի համար? Նպատակը մեկն է՝ արդարացնել ներկա վիճակը։ Ինչի համար մեղավորությունը կիսել Հաշինյան Նիկոլի եւ Հայաստանի Հանրապետությունը ղեկավարած նախկին իշխանավորների միջև։ Պատասխանատվությունը կիսել Հակոբ Արշակյանը եւ Վահագն Ալեքսանյանը, ինչ որ բանակցային գործընթացներից ֆրագմենտներ էին կարդացել եւ մեջ էին բերում Լևոն Տեր-Պետրոսյանի, Ռոբերտ Քոչարյանի ժամանակ իրականացված բանակցություններից ինչ որ հատվածներ, բնականաբար մանիպուլացիայով, բայց հարցը սրանում չի։ Հարցը նրանում է, որ այն ստատուս քվոն, որը ձևավորվել է ռազմական գործողությունների հետևանքով, այլ ոչ թե բանակցային գործընթացների հետևանքով։ Եվ ես շատ կարծում եմ, որ կասկածում եմ, որ Հակոբ Արշակյանը, Ալեն Սիմոնյանը, Վահագն Ալեքսանյանը, Արփի Դավոյանը այս պարս պրիմիտիվ իրողությունը չեն կարող ընկալել։ Այս ամենը ընկալելու համար ինչ որ բաներ պետք են՝ բարձր ինստիտուտներում ավարտելու դիպլոմներ պետք են։ Այս ամենը հասկանալու համար քթի 2 ծակ է ընդամենը պետք, եւ որը ես վստահ եմ, որ ունի Վահագն Ալեքսանյանը, եթե քթի 2 ծակ չունենար, նա դժվար թե կարողանար Բարգավաճ Հայաստան կուսակցությունում զբաղվել այն ամենով, ինչով որ ինքը զբաղվել է, կամ եթե Արփի Դավոյանը չունենար, կամ եթե Հակոբ Արշակյանը չունենար, չեմ կարծում, որ ինքը կարողանար զբաղեցնել ազգային ժողովի փոխխոսնակի պաշտոնը։ Մենք ունենք մի իրավիճակ, հարգելի ընկերներ, որը բանակցային գործընթացի հետ կապ չունի եւ որը ուղիղ կապ ունի ռազմական գործողությունների հետ։ Այս ստատուս քվոն ձևավորվել է 44 օր տևած ռազմական գործողությունների հետևանքով։ Երբ որ Փաշինյան Նիկոլին 2018 թվականին քայլեցնելով Գյումրիից բերում էին իշխանության, քայլեցնելով Գյումրիից բերում էին դեպի Երևան, որպեսզի քցեին վարչապետի աթոռին, երբ որ Արարատ Միրզոյանին եւ իր ընկերներին, երբ որ ԱԱՑ գործակալ Արարատ Միրզոյանին եւ իր ընկերներին քայլեցնելով, խաղացնելով բերում էին, որպեսզի շփրտեն փող վարչապետի աթոռին, եւ շփրտում էին վերջում իհարկե, եւ եթե դրանից հետո Փաշինյան Նիկոլը կանգներ, ասել գիտեք ինչ, հարգելի ընկերներ, սա Հայաստանի ռազմական բյուջեն է, սա Ադրբեջանի ռազմական բյուջեն է, բյուջե, որը հավասար է Հայաստանի ողջ պետական բյուջեին։ Սա այն մարդկանց ցանկն է, ովքեր տարիներ շարունակ բանակից փողով ազատվել են, եւ նրանցից շատերը նաեւ զբաղեցրել են հետագայում Հայաստանի Հանրապետությունում բարձր այլ պաշտոններ։ Սա բանակցային գործընթացն է, հարգելի ընկերներ, իհարկե մանիպուլացնելով է ընթացքում, իհարկե էլի մի քիչ կեղծելով իրողությունները, իրեն հարմարացնելով։ Սա այն պայմանավորվածություններն է, որը ձեռք է բերվել նախկինում։ Սա այն պայմանավորվածություններն է, որի վերաբերյալ մենք ունենք հիմա կոնկրետ անելիք։ Եվ ես այո, ինքը ասել, որ ինքը այո, պատրաստ եմ մտնելու այդ պատասխանատվության տակ եւ Ջաբրայելի ձորքերի հետ քաշման հրամանը տա։ Սա մի իրավիճակ է, սա մի իրավիճակ կլիներ եւ տրամաբանված կլիներ այս իրավիճակը, հարգելի ընկերներ, տրամաբանված կլիներ։ Բայց Փաշինյան Նիկոլը ինչ արել։ Փաշինյան Նիկոլը եկել է ազգայնական լոզունգներով իշխանության, ոչ մի թիզ հողական է եղել Փաշինյան Նիկոլը 2018 թվականից անմիջապես առաջ եւ նաեւ 2018 թվականի մայիսի 8-ից մինչեւ 2020 թվականի նոեմբերի 9-ը։ Նա ոչ մի թիզ հողական է, նա ազգայնական է եղել, նա դաշնակներից ավելի դաշնակ է եղել։ Նա եկել է իշխանության, ասել է, որ Հայաստանի Հանրապետությունում շատ կարճ ժամանակ անց, ասել է, որ Հայաստանի Հանրապետությունը ձեռք է բերել ինչ որ ավիացիաներ, ինչ որ զենքեր, հակաօդային պաշտպանության ինչ որ միջոցներ, փագի ամբողջը, զինվորը արդեն լավ է սնվում, սկսած զինվորի սնունդից, վերջացրած սպառազինություններով։ Նա ասել է, որ տարածաշրջանում ամենաուժեղ բանակը հայկական բանակն է, եւ նա լրջագույն գործոն է կայունության համար։
Pashinyan Nikoli karavarman tarinein tegi en unetsel Tavushyan depkere. Hazar hoku inke herosi kochum e tvel, martakan khach tarber astichanneri shikaneshanner e tvel. Pashinyan Nikole avirele dashnaksayin haraberutyunere Rusastani het. Pashinyan Nikole sanzazertsel e ish srika gortsughutyunnerov est eutyan patjar e handisatsel. Իր սրիկա գործողությունները պատճառ են հանդիսացել պատերազմի այս ռազմական գործողությունների վերսկսման։ Փաշինյան Նիկոլը 2020 թվականի սեպտեմբերի 27-ից մինչև նոյեմբերի 9-ը ամեն ինչ արել է, որ պատերազմը չդադարի, իմիջիայլոց պատերազմը դադարել է իր կամքից անկախ։ Փաշինյան Նիկոլը մի ողջ սերունդ ցեղասպանել է։ Փաշինյան Նիկոլը խախտել է հոկտեմբերի 10-ի հրադադարը և հիմա փուշկերած ոչխարի դեմքով Pashinyan Nikole, Vahagan Aleksanyan, Alen Simonyan, Ruben Rubinyan, Hakop Arshakyan, yev naman ayl srikaner, durs en galis, mech en berum banaktsayin nakhkin gortsa tasits inchvor dervagner, kartses te ais iravichaka banaktsayin gortsantasneri hetevankov e zevavorvel. Sa hertakan srikayutyunne, sa hertakan kegtsikne, Pashinyan Nikole amen or apatsutsume, vor inke hatak chuni, inke dno chuni, hargeli engerner. Sa verchatsats mart e yev ish kogh k havakhel e ir neman verchatsats martkants ovker kartses te patrast en minchev verch gnal hanum nra hanum phoghi banakanavar hanum arachin ertin Nikoli Athori yev banakanavar phoghi nranz chi hetakrkrum yerkire nranz chi hetakrkrum nuynisk Nikole nranz hetakrkrum miayn phogh Vahagan Aleksanyan-ը բնականաբար ամեն ինչ կանի, որ էլի չդառնա ինչ որ հյուրանոցի ադմինիստրատոր, հասկանում եք, և նա սրա համար պատրաստ է Փաշինյանի ողջ սրիկայությունը ազգային ժողովի ամբյոնը օգտագործելով մաքրել, փորձել մաքրել, և հետևապես ժողովուրդը ազգը պիտի հասկանա, պիտի զատի իրականությունը կեղծիքից, և գիտեք Արդար գործել շատ մարդիկ չեն կարող, շատ մարդիկ չեն կարող արդար գործել, բայց արդար գոնե մտածել, իրողություններին նայել այնպես ինչպես որ կա, յուրաքանչյուր քաղաքացու, հատկապես այսպիսի կրիտիկական իրավիճակներում գտնվող երկրի համար, յուրաքանչյուր քաղաքացու պարտավորությունն է։